Հայկ, ստուգական հանդիպում անցկացրած գանձասարքական Ուրալի հետ, ինչպես կգնաթ ես խաղը։ Նորմալ կգնահատեմ խաղը, լավ հանդիպում ստացվեց մեզ համար, հավաքների ընթացքում ինչքան ուժեղագույն ակումբների հետ խաղանք, այնքան ավելի լավ մեր ակումբի համար։ Սա էլ բացառություն չէր, հավաքի ընթացքում Ուրալի հետ ենք հանդիպում, նորմալ հանդիպում էր, ափսոս որ չախտեցինք։ Լավ, սա ստերևոտին հավաքի վերջին հանդիպումն էր, դու որպես թիմի առանցքային ֆուտբոլիստներից մեկ ինչպես ես ամփոփում այս հավաքը և հիմա ինչ մակարդակի վրա է գտնվում թիմը։ Ինձ թվում է արդեն լավ բավականին ժամանակաշրջան է անցել, հավաքները վերջացել են, մոտենում է առաջնությունը և արդեն մի շաբաթից մոտավորապես խաղի ենք, նորմալ եմ գնահատում, թիմը պատրաստ ինձ թվում է առաջնությանը, հիսով ամեն ինչ լավ կլինի։ Հետաքրքիր է, հա, մեկ շաբաթ շուտ է վերսկսելու առաջնությունը, դա ինչ-որ կերպ ազդել է կամ խանգարելու է թիմի նախապատրաստությանը։ Դժվար, իմ կարծիքով 7 օր եսկոմ, 7 օր ենկոմ ինչ-որ եղանակ չի փոխի առաջնության ընթացքի վրա կամ ակումբի գործերը վատ ընթանալու վրա։ Լավ, թիմում մի շարք նորեկներ կան, հա, ինչպես ես գնահատում, հա, նրանք ամբողջական փուլ անցան նախապատրաստության, ինչպես ես գնահատում նրանց մարզավիճակ և արդյոք նրանք կարող են օգտակար լինել թիմի համար երկրորդ շրջանում։ Եթե ակումբը մարզիչը գլխավոր ընտրել այդ ֆուտբոլիստներին, որ պայմանագիր ստորագրեն ակումբի հետ, ինձ թվում է հաստատ օգուտ կտան։